Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է։ Ռուս փորձագետներն ու քաղաքական վերլուծաբանները համարում են հաջողված Փաշինյան և Պուտին Անդրանիկ հանդիպումը։ Նրանք կարծում են, որ Հայաստանի վարչապետի շեշտադրումները տեղին էին հասցեական և կառուցողական հայ-ռուսական հարաբերությունների համար։ Օրինակ, ռազմական փորձագետ և քաղաքագետ Պավել Ֆելգենգաուերը արձանագրել է այն, որ Հայաստանի եվրասիական գործընկերները ճանաչեցին Հայաստանում տեղի ունեցած սիրո և համերաշխության հեղափոխությունը, ընդունեցին Փաշինյանին որպես վարչապետ։ Թե այլ ինչ թեմաների անդրադարձել օրվամամուլը ներկայացնում ենք համարոտ տարբերակով։ 168 ժամյա զրույցում ռուսական Վալդայ քաղաքագիտական ակումբի ներկայացուցիչ ռուս քաղաքական վերլուծաբան Ֆյոդոր Լուկյանովը համոզմունք է հայտնել, որ Փաշինյան և Պուտին հանդիպումը արդյունավետ էր։ Ըստ նրա, հստակ շեշտադրումներ հնչեցին Հայաստանի վարչապետի կողմից, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունում տարընթերցումներ չլինեն Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Դրանք Լուկյանովի պնդմամբ տեղին են և ժամանակին, քանի որ Ռուսաստանում կան իշխանական տարբեր խմբեր, տարբեր շահեր, որոնք իրենց հերթին տարբեր մտահոգություններ են փորձում հաղորդել Ռուսաստանի իշխանությանը։ Դրանք էլ թույլատրում են հարաբերությունների հիմքը։ Շեշտադրումներից կառանձնացնեի այն հատվածը, որը վերաբերում էր հայ-ռուսական հարաբերությունների բնույթին, որ այդ հարցում կա կոնսենսուս Հայաստանում և այդ հարաբերությունները պահպանվելու են։ Վարչապետը բավականին վստահ էր խոսում և հստակ, կարելի ասել, որ պաշտոնական մակարդակում փառատվեցին բոլոր մտավախությունները։ Ուշագրավ էր, որ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի դիրքորոշման համար, այնինչ Ռուսաստանի դիրքորոշումը հենց այդպիսին էլ պետք է լիներ։ Ռազմական փորձագետ և քաղաքագետ Պավել Ֆելգենգաուերը նշել է, որ կարևոր արձանագրումը այն է, որ Հայաստանի եվրասիական գործընկերները ճանաչեցին Հայաստանում տեղի ունեցած գործընթացները, ընդունեցին Փաշինյանին որպես վարչապետ։ Կարևոր էր, որ ժարդվեց այն միֆը, որ Ռուսաստանը միջամտում է թույլ չի տալիս, որ գունավոր հեղափոխություններին ՀՊԿ ուժերն են միջամտում։ Իրականությունը ցույց է տալիս, որ Հայաստանի քաղաքական ուժերը ժողովրդի հետ որոշեցին քաղաքական ապագան, որի հետ նախագահ Պուտինը հաշվի է նստում, ասել է Ֆելգենգաուերը։ Փաշինյան և Պուտին հանդիպան արձագանքել է նաև երկխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Կարևոր օրակարգը հետևյալն էր. Կողմերը ֆիքսեցին և փառատեցին իրենց մտահոգությունները, ասել է Մարուկյանը։ Այսինքն ռուսական կողմը փառատեց իր մտահոգությունը, որ Հայաստանում իշխանության չեն եկել, չգիտեմ, ինչպես էին տարբեր փորձագետները մեկնաբանում, հա Մայդանը, չգիտեմ, ինչ որ բաներ, գունավոր հեղափոխություն, չգիտեմ ինչ, իսկ հայկական կողմը իր համար նաև ֆիքսեց, որ Ռուսաստանը այլևս չունի մտահոգություններ Հայաստանում ձևավորված նոր իշխանությունների վերաբերյալ և շարունակելու է աշխատել։ Երևանի քաղաքապետանի շենքի դիմաց այսօր ևս մերժել են Տարոնին։ Քաղաքացիները պահանջել են քաղաքապետ Մարգարյանի հրաժարականը։ Երևանում բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, պնդել են ցուցարարները։ Բողոքի ակցիայի մասնակիցները վանկարկել են «Դեմն առնենք Տարոնի, Տարոն հեռացիր»։ Ցուցարարների շարքում տարբեր խմբերի մարդիկ են եղել։ Երևակա շատ ճանաչված տարածքների բնակիչները նշել են, որ իրենց խոստացել են բնակարաններ տրամադրել, բայց մինչև հիմա վարձով են ապրում։ 2004-ից կապել են մեր փողոցը և ասել են պետական ուժի շահի համար, բայց ոչ Առաջին կետեմի փոխանցմամբ էլ Երևանի ավականու ելքմակցությունը որոշել է համբերել սպասել քաղաքական հետագա պրոցեսներին, կապված ազգային ժողովի արտերտ ընտրության դրան նախորդող ընտրական օրենսգրքի փոփոխության հետ։ Անահիտ Բախշյանը հավելել է, որ այդպես ծախսնել քիչ կլինի մեկ օրում երկու ընտրովի մարմին։ Ավականու ելքմակցության անդամը Տարոն Մարգարյանի հրաժարական չներկայացնելը բարոյական խնդիր է համարում։ Եթե Հանրապետական կուսակցության նախագահ հանդիսացող Հայաստանի Հանրապետության նախագահը հրաժարական է տալիս, այդ նշանակում է իր թիմը պիտի հրաժարական տար, հա, և սա կլիներ շատ բարոյական, եթե անգամ ինքը լիներ իդեալական քաղաքապետ, բայց ոչ իդեալական քաղաքապետ է, և էլ Հանրապետական կուսակցությունն է ներկայացնում, որը ցավոք սրտի հեղինակազրկված է մինչև վերջ, և այսպես անընդհատ ժողովուրդը ընդվզում է։ Իրատեսը գրում է, որ Հոյիդայի մարշալույսները խաղաղ չեն։ Թերթին հայտնի է դարձել, որ իսկական փոթորիկ է հասունանում այս կուսակցության դրսի և ներսի կառույցներում։ Արևելյան և Արևմտյան Ամերիկաների, Իրանի Հոյիդա կենտրոնական կոմիտեները պահանջում են կուսակցության արտերտ ընդհանուր ժողով քննարկելու կուսակցության քաղաքական կուրսին առնչվող հարցեր։ Նույն աղբյուրի փոխանցումը ժողովը պայմանավորված է կուսակցությունում առկա դժգոհությամբ, ինչու են Հայաստանի դաշնակցականները միշտ իշխանության կողքին կանգնում, ինչու են իրենց Բալկանիշը հետևողականորեն գցում։ Ձևավորվել է դաշնակցական նոմենկլատուրա, որի շահերը շատ հաճախ չեն համընկնում կուսակցական շարքերի շահերի հետ, նշել է թերթի աղբյուրը։ Դաշնակցությունը լքելով հեռացող իշխանության նավը դուրս եկավ կոալիցիայից և անցավ Նիկոլ Փաշինյանի կողմը։ Առանձնահատուկ դժգոհություն կա Հրանտ Մարգարյանի հանդեպ։ Արդեն լուրջ ներկուսակցական բախում է եղել։ Հրանտ Մարգարյանի և Հայաստանի կառույցը կոշտ քննադատող Աբո Պողիկյանը հեռացվել է Հոյդայից։
Գլխավոր դատախազի ընտրության գործընթաց կսկսվի, երբ գործող գլխավոր դատախազը հրաժարական տա խորհրդարանի լրագրողների հետ զրույցում ասել է ազգային ժողովի երկխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը. Իրեն կորակարգում ինչ-որ պաշտոնյաների անվստահություն ներկայացնելու հարցեր չունեն, բայց կոնկրետ հարցեր ունեն, որ ներկայացնում են, որոնց պատասխանները չեն գոհացնում որևէ մեկին։ Պատգամավորը հերքել է լուրը, թե գլխավոր դատախազ է դառնալու։ Նման քննարկում չի եղել, ուղղակի չգիտեմ որտեղից մամուլում նման նյութեր եղել եւ այդպիսի քննարկում։ Ես ինքս չեմ հավատնում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնին եւ այն ինչ որ հիմա տեղի ունենում դրա հետ կապ չունի։ Ժողովուրդ օրաթերթը գրել է, որ այս տարվա հուլիսի 1-ից 1976 թվականից հետո ծնված բոլոր քաղաքացիների համար կուտակային կենսաթոշակը կդառնա պարտադիր։ Ժամանակին կուտակային կենսաթոշակային համակարգ ներդնելու մասին օրինակից ազգային ժողովը ընդունեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացմամբ։ Հիմա կառավարության փոփոխությունից հետո հետաքրքիր վիճակ է ստեղծվել։ Այդ նույն նախարարությունը գլխավորում է Մանե Թանդիլյանը, որը ժամանակին դեմ են պարտադիրի նախաձեռնության ակտիվիստներից էր ու ակտիվորեն պայքարում էր պարտադիր կուտակայինի վերացման համար։ Ըստ այդմ հետաքրքիր է նա իրականություն դարձնելու է այն, ինչի համար պայքարում էր, թե ամփոփող է թողնելու պարտադիր, բայց արդեն պարտադրված բաղադրիչը։ Ժողովուրդ օրաթերթը երեք փորձել է այս կապակցության մեկնաբանություն ստանալ Մանե Թանդիլյանից, բայց նա չի պատասխանել զանգերին, գրում է թերթը։ Շիրակի պետական համալսարանում ձևավորվել է նոր խորհուրդ, որը օրենքի տարին համապատասխան կանցկացնի ռեկտորի նոր ընտրություն։ Առավոտի հաղորդում Շիրակի համալսարանում ասել է կրթության և գիտության նախարար Արայք Հարությունյանը։ Ռեկտորի պաշտոնակատար են նշանակվել Երվանդ Սերոփյանը, ռեկտորի տեղակալը։ Հաջորդ շաբաթ նախարարը նորից կայցելի Գյումրի, առանձին հանդիպում կունենա ուսանողների և դասախոսների հետ։ Ռեկտորի պաշտոնակատարին ես կխնդրեմ, որպեսզի դիտարկի հեռացված երկու դասախոսներին վերականգնման հնարավորությունը առաջիկա շաբաթների ընթացքում, եթե նման հնարավորություն կա, ես որքան գիտեմ նրանք դատարան են դիմել այս հարցով։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։